Iisus Christosi surp avetaran, est Matteosi. Gluch xanere kirurt. Օրենսգետների եւ Փարիսեցիների կեղծավորության դատապարտումը։ Այն ժամանակ Հիսուս խոսեց ժողովրդին եւ իր աշակերտներին ու ասաց. Մովսեսի աթոռի վրա նստեցին օրենսգետներն ու Փարիսեցիները, եւ ամեն ինչ, որ նրանք ձեզ ասեն, արեք եւ պահեցեք, բայց մի արեք ըստ նրանց գործերի, քանի որ ասում են, բայց չեն անում։ Ծանր ու դժվարակիր բեռներ են կապում ու դնում մարդկանց ուսերի վրա, բայց իրենց մատով անգամ չեն կամենում շարժել դրանք։ Եվ իրենց բոլոր գործերն անում են իցույց մարդկանց, լայնացնում են իրենց գրապանակները և երկարացնում են իրենց գեստների ծոպերը, սիրում են ընթրիքների ժամանակ պատվո տեղերը, ժողովարաններում նախապատիվ աթոռները և հրապարակներում ողջույներ առնել ու մարդկանցից կոչվել ռաբի, որ նշանակում է ուսուցիչ։ Բայց դուք որևէ մեկին ուսուցիչ մի կոչեք, որովհետև ձեր ուսուցիչը մեկ է, և դուք բոլորդ եղբայրներ եք։ Եվ երկրի վրա ոչ մեկին ձեզ հայր մի կոչեք, որովհետև մեկ է ձեր հայրը, որ երկնքում է։ Եվ ուսուցիչներ չկոչվեք, որովհետև Քրիստոս է ձեր ուսուցիչը։ Եվ ձեզնից մեծը ձեր սպասավորը պիտի լինի։ Ով իր անձը բարձրացնում է, կխոնարվի, և ով խոնարեցնում է իր անձը, կբարձրանա։ Վայ ձեզ կեղծավորներիդ, օրենսգետներիդ և Փարիսեցիներիդ, որ երկնքի արքայությունը փակում եք մարդկանց առաջ, դուք չեք մտնում, և մտնողներին էլ թույլ չեք տալիս, որ մտնեն։ Վայ ձեզ կեղծավորներիդ, օրենսգետներիդ և Փարիսեցիներիդ, որ շրջում եք ծովի ու ցամաքի վրա անգամ մեկին նորահավատ դարձնելու համար, և երբ նա այդպիսին է դառնում, նրան ձեզանից կրկնակի անգամ ավելի գեհենի որդի եք դարձնում։ Վայ ձեզ, կույր առաջնորդներ, որ ասում եք, ով որ երդվի տաճարի վրա, այդ երդումը ոչինչ չի նշանակում, բայց ով որ երդվի տաճարի մեջ եղած ոսկու վրա, պարտավորվում է այն կատարել։ Հիմարներ և կույրեր, ի՞նչն է մեծ, ոսկին թե տաճարը, որ սրբացնում է ոսկին, և ով որ երդվի սեղանի վրա, այդ երդումը ոչինչ չի նշանակում, բայց ով որ երդվի նրա վրա գտնվող ընծայի վրա, պարտավորվում է այն կատարել։ Հիմարներ և կույրեր, ի՞նչն է մեծ, ընծան թե սեղանը, որ սրբագործում է ընծան։ Իսկ արդ, ով որ երդվեց սեղանի վրա, երդված կլինի նրա վրա և այն ամենի վրա, որ սեղանի վրա է։ Եվ ով երդվեց տաճարի վրա, երդված կլինի նրա և նրա մեջ բնակվող Աստծու վրա։ Եվ ով երդվեց երկնքի վրա, երդված կլինի Աստծու աթոռի և նրա վրա նստողի վրա։ Վայ ձեզ կեղծավորներիդ, օրենսգետներիդ և Փարիսեցիներիդ, որ տալիս եք անանուխի և սամիթի ու չամանի տասանորդը, բայց թողել եք օրենքի ամենից կարևորները, արդարադատությունը, ողորմությունը և հավատը, հարկեր այս անել և այն չթողնել։ Կույր առաջնորդներ, որ մժղուկները քամում եք և ուխտերը կուլ եք տալիս։ Վայ ձեզ կեղծավորներիդ, օրենսգետներիդ և Փարիսեցիներիդ, որ բաժակի ու պնակի դուրսը մաքրում եք, մինչ ներսից նրանք լի են ձեր գողությամբ և անժուշկալությամբ։ Կույր Փարիսեցի, նախ մաքրիր բաժակի և պնակի ներսը, որպեսզի դրանց դուրսն էլ մաքուր լինի։ Վայ ձեզ կեղծավորներիդ, օրենսգետներիդ և Փարիսեցիներիդ, որ նման եք սպիտակեցրած գերեզմանների, որոնք դրսից գեղեցիկ են երևում, մինչ ներսից լի են մեռելների ոսկորներով և ամենայն ապականությամբ։ Նույնպես և դուք, դրսից մարդկանց արդար եք երևում, մինչ ներսից լի եք կեղծավորությամբ և անորենությամբ։
Վայ ձեզ կեղծավորներիդ, օրենսդգետներիդ և փարիսեցիներիդ, որ մարգարեների շիրիմներն եք շինում և արդարների գերեզմանն եք զարդարում ու ասում եք. Եթե մենք մեր հայրերի օրոք լինեինք, մարգարեների սպանությանը մասնակից չէինք լինի. Ապա ուրեմն դուք ինքներդ ձեր մասին վկայում եք, թե որդիներն եք նրանց, որոնք կոտորում էին մարգարեներին. Ուրեմն, դուք էլ լրացրեք ձեր հայրերի արածը. Ոճիր և պատիր, օձեր, իժերի ծնունդներ, ինչպես պիտի փախչեք գեհենի դատապարտությունից։ Դրա համար ահա ես ձեզ մոտ ուղարկում եմ մարգարեներ, իմաստուններ ու օրենսգետներ, նրանցից ոմանց դուք պիտի սպանեք և խաչը պիտի հանեք, նրանցից ոմանց էլ պիտի տանջեք ձեր ժողովարաններում ու քաղաքից քաղաք պիտի հալածեք, որպեսզի ձեր վրա ընկնի մեղքը երկրի վրա թափված ամեն արդարարյան, արդար Աբելի արյունից մինչև արյունը Բարաքիայի որդի Զաքարիայի, որին սպանեցիք տաճարի և զոհասեղանի միջև։ Ճշմարիտ եմ ասում ձեզ, այս բոլորը պիտի գա այս սերնդի վրա։ Ողբ Երուսաղեմի։ Երուսաղեմ, Երուսաղեմ, որ կոտորում է իր մարգարեներին և քարկոծում է իր քեզ մոտ ուղարկվածներին, քանի անգամ կամեցա հավաքել քո մանուկներին, ինչպես հավն է հավաքում իր ձագերին թևերի տակ, բայց չկամեցաք։ Ահա ձեր տունը ավերակ կթողնվի ձեզ, բայց ձեզ ասում եմ, որ այսուհետև ինձ այլևս չեք տեսնի, մինչև որ ասեք, օրհնյալ է նա, որ գալիս է տիրոջ անունով։